Նոր Հայաստան չկա։ Իրենց ասած։ Չէ, չէ, իրենց ասելը քիչ է, որովհետև կա հավերժական Հայաստան, հավերժական Հայաստանում էլ, եթե նույնիսկ մենք չենք ունեցել պետական կազմավորում, պետական կառուցվածքներ չենք ունեցել, այն ժամանակ եկեղեցին փոխանցել է պետական գործառույթներին։ Ես մարդիկ, ովքեր որ փորձում են հոգևոր իշխանության վրա ինչ որ ճնշումներ, բանսարկություններ, զանազան մեթոդներով ինչ որ աշխատանքներ տանել, այդ մարդկանց խորհուրդ եմ տալի պարզապես դուրս գալ այդ թեմայից, որովհետև այս ամբողջ պատմությունը ես գնահատում եմ որպես խայծ, որը նետվել է դեպի հանրություն, որպեսզի հանրությունը զբաղվի ոչինչ չստեղծող այս թեմայով եւ մոռանա սոցիալական կարևորագույն հարցերը, որոնք որ կարծում եմ առավել կարևոր են այս պահում, որովհետև երկրում սոցիալական հարցերը պահանջում են խելամիտ մոտեցում, պահանջում են ջանքերի եւ անձնական ջանքի եւ կոլեկտիվ ջանքի համատեղում, որովհետեւ սոցիալական խնդիրները լուծվեն։